Ինչ իրավիճակ է Հադրութի ուղղությամբ արդյոք մարտակերտությունները շարունակվում են այս պահին, ադրբեջանական կողմը պնդում է, որ ընթացող մարտերի մասին տեղեկությունները ճիշտ չեն։ Ադրբեջանական կողմը, ես արդեն նշեցի, Հադրութը գտնվում է մեր զինվորների լիարժեք վերահսկողության տակ, Հադրութի մերձակայքում եղել են դիվերսիոն խմբեր, կարող են այս պահին էլ լինել, բայց քաղաքը բնակավայրը մեր վերահսկողության տակ է։ Ադրբեջանը շատ բան էր հայտնում, Ադրբեջանը հայտնում էր նաև Իլհամ Ալիևի բարձր ամբիոնից, որ ինքը վերաբնակեցնելու է Հադրութը կամ այցելելու է անձամբ Հադրութ։ IMGA ամերիկյան հեռուստաալիքից հարց. Որն է Ռուսաստանի դերը ներկայիս պատերազմում։ Ես ռազմաքաղական հարցերին չեմ կարող պատասխանել։ Կարող է արդյոք Ռուսաստանը օգնել չվնասել հարցի խաղաղ ճանապարհով կարգավորմանը, ով եթե ոչ Ռուսաստանը պիտի հանգուցալուծի այս խնդիրը։ Երկրորդ, ժողովրդի մեջ շրջանառվող լուրերի համաձայն հայկական կողմն ունի անհամեմատ ավելի շատ կորուստներ, քան պաշտոնապես հրապարակվում է։ Խոսվում է 2000-ից 3000-ի մասին, արդյոք հիմք ունենք այդ խոսակցությունները։ Քաղաքական մասով չանադառնամ, արդեն նշեցի, որ որևէ բան չեմ կարող նշել։ Զոհերի մասով խնդրում եմ նման ապատայակացություն չտարածել, խնդրում եմ, ուրեմն, չհիմնավորված խոսակցությունները չբերել հարթակներ։ Հայաստանի հայկական կողմից կորուստները բոլորը իդենտիֆիկացնելուց հետո հրապարակվում են։ Թիվ 1 լրատվական կայք, ինչ դատեսակները կիրառում ճշտամին հեռադատարի հաստատումից հետո կան տարբերություններ։ Գրեթե ոչ, գրեթե չկան տարբերություններ, միգուցե մի փոքր պակաս ինտենսիվությամբ կիրառվում է հրետանի, բայց օրինակ ԱԹՍ-ների կիրառությունները գրեթե ոչինչով չեն տարբերվում։ Խնդրում եմ ասացեք, հակառակորդից կորուստների ամենօրյա թարմացումները կործած պարազմության մեջ ներառվում են նաև հայկական զինվորների արգրաված անվնաս տեխնիկան, թե միայն խոցված։ Չէ, մենք իրականում տալիս ենք միայն խոցված տեխնիկան, ընդ որում պետք է ասեմ, որ անցնող ժամերի ընթացքում 3 ԱԹՍ է խոցվել, 1 ինքնաթիռ, 3 զրահատեխնիկա և մոտ 200 ուրեմն ադրբեջանցի է սպանվել։ Բանակ ինֆո, Լիաննա Բրյան։ Սամանային լարումների մասին խոսելիս տարածքային առումով կարծես չի խոսվում քարվաճառից, արդյոք այս ուղղությամբ չկան լարումներ, ինչ իրավիճակ է այդ հատվածում։ Քարվաճառում էլ կան մարտական գործողություններ, այսօր խոցված ինքնաթիռը հենց այդ ուղղությամբ է խոցվել Միջայլոց, այլ մանրամասներ չեմ կարող ասել, մարտերը ինտենսիվությամբ կարող է զիջում են ավելի հարավում տեղի ունեցող մարտական գործողություններին, բայց այնպես չի, որ այնտեղ խաղաղ իրավիճակ է։ Մետ մեդիա, որ քաղաքներում են ավելի շատ չպայթած ռումբերը, ինչ քայլեր են ձեռնարկում բնակչությանը պաշտպանելու համար, ինչ մյուս 3 մարդկանց, չհասկացա հարցը, անկեղծ ասած, բոլոր այն քաղաքները, որոնք հրետակոծվում են, որոնք հրթիռակոծվում են, կարող են լինել չպայթած արկեր, ռումբեր այս պահին չեմ հանդիպել, որ կոնկրետ ավիացիոն ռումբ լինի, բայց չեմ էլ բացառում դա, չպայթած։ Համապատասխան մարմինները բնականաբար զբաղվում են բոլոր բնակավայրերում, որտեղ կարողանում ենք հավաքում ենք, որտեղ չենք հասցնում հավաքել համապատասխան ուրեմն ցուցանակները և ուղղորդումները նշվում, որ այսպիսի սարքավորումներին, այսպիսի նմուշներին չմոտենալ, չձեռնարկել ոչ մի քայլ, մինչև համապատասխան մասնագետները կմոտենան և ուրեմն կվնասազերծեն։ Ընդհանուր առմամբ այսքաններ, ինչպես տեսնում եմ, նոր հարցեր չկա, շնորհակալություն, հետևեք մեզ, հետևեք Երևանից, հետևեք Ստեփանակերտից, ներողություն, մեկ հարց այս ընթացքում եկավ, անկախ բլոգերից, եթե համատական տանենք պատերազմի առաջին օրերի մարտական գործողությունները և մերօրյա մարտական գործողությունները միջև, ապա իրավիճակը գնահատման տեսակետից իրավիճակը ինչպիսին է։ Դե որոշակի ինտենսիվության պակաս կա, բայց դա հստակ ինչ-որ եզրակացությունների տեղի չի տալիս, քանի որ մարտական գործողությունները շարունակվում են և կարող են տարբեր ինտենսիվություն ունենալ ցերեկային, գիշերային ժամերին ուղղություններին, սորքերի վերախմբավորումները կատարում հակառակորդը կարող է փորձել այլ ուղություններով սադրանքներ գործել և այլն։ Այսքանը, շնորհակալություն, կհանդիպենք, հաղթելու ենք։